Wok Chun. Wok Chun. Septemberi 27 kına, hayır 27 kına. Yeni yere vansınır, 22 kusunur. Երեքին տասնինգը փոքր։ Ձերմությունը 26 երևի կլինի, եթե ոչ ավել, չէ՞։ Այո, 26, 27։ Ես ուզում էի դու ասեիր այդ կոմենտների համար մենց։ Հա, կասեմ, մենակ վրցնենք ես պատմությունը։ Դավիթ անհաղթ փողոցի վրա ենք, Զեյթունում։ Նայ։ Ու առջևում Լամբադանը։ Եկեղեցին ինչ գեղեցիկ երևում էր հեռվից, իսկ հիմա չկա, բաբշե կորելա։ Այո, շատ անշնորհ շենքեր են, ինչ ասեմ։ Այս է տրոլեյբուսը, տեսա։ Հա, այս տրոլեյբուսը ճիշտ է։ Դաս համար։ Այսինքն որտեղ գիծ կա, հա, հանում է շտանգաները, քշումը։ Հետո գիծ չլինում։ Իջացնում է, որպես ավտոբուս է աշխատում, հավեսա։ Ֆրանսիական համալսարանը անցա։ Այո, ձախից ֆրանսիական համալսարանը, երեկվա վիդեոյի տակի կոմենտները, հայր, YouTube-ը ինչ-որ շփոթվելա, շշկրվելա, ինչ արել։ Զգույա է, ինչ-որ երևի։ Այո, խափանում է եղել։ Երեկոյան էր, ես Messenger-ում ստացա հաղորդագրություն, մեր զառաներ գրել էր, որ կոմենտները փակել եք, դրա համար ստեղ եմ ձեզ գրում։ Մեր զարմացա, ասի, բայց ես կոմենտ չեմ փակել։ Վիդեոյի տակ ցույց էր տալի, որ հեղինակը կոմենտները փակել է, անջատել է։ Անջատել է, հա, ինչ որ անկապ բան։ Մտա միացրած է ցույց տալի կոմպյուտերով։ Կոմպյուտերով, որտեվ բանով չլինում։ Մի քիչ հետո նորից մտա ցուցատանի, որ անջատել եմ, այդ կոճակն եմ մտամ սխմել, բայց ես ոչ իման չեմ սխմել։ Հետ սխմեցի։ Մի րոպեով կոմենտները եկան, մի քիչ հետո նորից կորավ։ Էլի կոմպյուտերը միացնեմ, տենամ էլի այն մյուս կոճակն է սխմած։ Մի խոսքով առավոտյան զարթնեցի, ուղեցի եկավ մտամ կոմենտները, առավոտյան զարթնեցի, տենամ էլի չկա։ Առավոտյան դեռ լայն կոմենտները կային, ես կարդացի։ Իսկ հետո կորան կոմենտներն էլ ընդհանրապես, այդ հին գրածներն էլ։ Չես հասկանում։ Հա, հենց այդ վիդեոյի կոմենտները, այդ հին երևանցիների, նորից միացրեցի, նորից, մի խոսքով, ասեցի չատ մտնեմ, պարզվեց չատ չկա շաբաթ-կիրակի օրերը։ Արի, ստեղ կանգնեմ, կամենք։ Թե չէ, ես Տիգրանյանն է։ Չգիտեմ, ես այս փողոցները խառնում եմ։ Հա, Տիգրանյանն է։ Իսկ որ փողոցն ես դու ուզում։ Ինձ Շահսուարյանն էր պետք։ Այդ որտեղ է, վերևը ավելի։ Ոնց որ, հա, վերև ընկավ։ Լավ, արի Տիգրանյանով բարձանանք։ Այն կողմից մտնենք։ Կողմից գնանք, հա, մտնենք։ Թեքվենք Տիգրանյան Կոմիտասից։ Հա, արդեն Արաբկիր համայնքում ենք։ Վերջը նստած մի քեր ժամ անընդհատ միացնում էի, անջատվում էր, վերջը չանջատվեց, բայց կոմենտները չեկան։ Մի խոսքով որոշեցի սաղ այդ կոմենտներին սրտեր դնեմ, ասեցի կարող այդ օգնի։ Ոնց որ թե օգնեց ինչ-որ։ Այ կոնկրետ այս րոպեին չգիտեմ, մի խոսքով այդ վիդեոյի տակ եթե կոմենտներ գրեք չլինի, ինչ ասեմ, երկու շաբթի կբացեն։ Երկու շաբթի, հա, ամենալավը որ կոմենտները շոտիկի չեն կորում, կան YouTube-ում, այսինքն երբ որ միացնում ես, իրանք սաղ գալիս են։ Նենց որ նայեմ ես։ Դե մեծ սիստեմա է, էլի բաներ ելնում են, խափանումներ։ Հա, 10 հեսա գրեց, 10 ուրեմն կա կոմենտներ, 10 կոմենտ կա։ Հա, դեռ այո։ Այս ես լավ հով, հողոցը, ես փողոցը ոնց է կոչվում, անեք ջան։ Առաջվա ֆորմը նվաճի։ Այո։ Իսկ հիմա չեմ ուշ։ Իսկ հիմա կոչվում է Մամիկոնյանց, միատ ունենք Վարդանյանց։ Հա։
իր անունով, մեզնել իր ազգանունով։ Անայի ծխալարեցի, շախսուվարյանը ընթակարգ, թե եսա, հեսա, հեսա։ Հապա ինչ չես կանգնում, ստեր տեղ էր կար, բովի մեր։ Ավտեղ չնգանք։ Համարևը համել տեղ չկ, այն տեղ էլ է, այն տեղ։ Անտեղ ոնց էր դրան դիմացը չի մեկի։ Չգիտեմ։ Նով էլ տնենք։ Չէ են ռոյդին։ Անտեղ ուրեմն Մամիկոնյան սպողոցնա, նախկին Անայիտի ասաց Ֆուրմնովը։ Մենք, եթե չեմ սխալվում, Շախսուվարյան այս փողոցը կոչվում, բայց նայեք, ստեղ կոնկրետ գրած է Մամիկոնյանց։ Դե այդ պարզ է, ինչի է Մամիկոնյանց գրած, որտեղ… Անկյունային դեղա, շարունակվում է։ Դե սա կողքից սարքել են, սա արդեն հեջ Մամիկոնյանց չի սկտորել, բայց այն մի շենքը, որին իրանք կպել են, նա անկյունային շենք է, ու բնականաբար Մամիկոնյանց սա, կարծում եմ ինչպես նաև այս շենքը, ու մի հատ մտնենք հա ստեղ, տենանք ինչ պատմությունը, մեկ էլ ասեմ, որ այն ուղությամբ Կոմիտասնա, ընթացքում կպարզենք փողոցի ճշգրիտ տանունը, դեպի ներքև որ գնանք, որը սանդուր արև է։ Հիմեկ աստեղ, որ եթե ուզեն ասես բակ, ես արևով պետք է անցնես։ Այն նախդը չթողնենք է։ Արդեն որտև բանա, գիտես, արևը անդուր է ինչ-որ… Հա, վարում է մի ձևի։ Ստեղ սենց բակ եմ սարքե իրանց համար, հա։ Այո։ Որտև կարույց չկա։ Սեպով։ Առաջի հարգն է, էլ է։ Ով ինչ ուզում անում, այլ է։ Սպացել է, կողքերը փակել է։ Եկա բակ սարքել էլ, գարաժի տեղ ամեն։ Ես էլ ես բակը։ Նարեկ Վարուշ, 2020 թիվ։ Նարեկ։ Դե արդեն ասել եմ։ 20 թվի, հա։ Չկա երևի Երևանում բակ, որ սենց հուշարձան չլինի։ Բակը գրած է, բայց ոչինչ չեմ տենում։ Զոհված տղաների, մոտենանք ճիշտ եմ։ Եվ կյանքին հաղթած, եւ մահին։ Սահակյան Նարեկ, 19 տարեկան։ 2001-2020։ Այո։ Մեզ լավ բակա ոնց որ չէ։ Ինչ է դա քեր ծառա այս ծառը։ Կեղևը հանել են, հա։ Հա, չէ, եթե լի դպրոցում էինք անցնում, եթե կեղևը սենց կլոր կտրես, ծառը բան ալնում, մահանում է, որտև կեղևը ովել էր սնունդ, տենց էին բացատրում ասել, ինչ լավ խնձորներ ապրնել, մենց։ Հա, տենում ես նստարանները։ Նստարաններ կան, այս տեղ, դե այստեղ իրանք են դրել, ով որ այս հուշարձանն է կառուցել։ Այո։ Իսկ այն կողմը արդեն… Դե նույնն է, էլ է։ Չէ, այն կողմը ուրիշ նստարաններ են։ Չէ, նույնն է, այդ ուղղակի ներկած է նստելու տեղը աչքիս։ Նայի տակի երկաթը բան։ Բայց սպինկեքը ուրիշ է։ Են բանից է, տաշատ տարբերություն պտի գտնենք ես ու են ուստարան էրի։ Հա, դեսրանք ավելի ծանցար են, չես տեսնում, ճիշտ արաբ կիրա գրած, բայց… Այա, աղպամանքը, նխեսքով լավա։ Հելա չէ իր ուզում գա, իր ասում էր արևա, լրիվ արևի տակ ենք շրջում։ Չէ գնանք։ Հա, ես մտածում է մի մասը, իսկ ստեղ ամբողջն է։ Ահա, վակը ստեղ պրծավ, պատա։ Այսօր գնացինք,
Ես էլ թթի ծառնա իրանց, ես էլ խաղողի թարմաները, այս լավ սև խաղողը անա, եթե լնայի։ Քիչ միշ է, չես ժգում։ Չէ, չեմ հասկում։ Գնացինք ես բակից։ Շենքը։ Չէ։ Հին շենքը ես շենքը։ Ոչ, հա, ես մեկն էլ, այն մեկն էլ, նայ։ Որը։ Այն կողքինը։ Հա, ուղղակի։ Ներկել եմ։ Թարմացրել են։ Հա, ես մարսն ծունց մեծ բակը շուրջը սարկած, արի ես հովով գնանք, կնգնենք էր մեզ բակը։ Ես վազեցի։ Լավ խաղողի թարմա, էլի սև խաղող աստեղ, սևնա լավաճում, հա, արաբ գիրում։ Հա, աստեղ էլ աստիճան, հա, բարձանում ես, ունդեղ, բայց նստարան չկա։ Երևի գարաժի կտուրն է, հա, այն կողմից գարաժը։ Երևի, ճիշտ ես ասում, դե կդնեն հույսով եմ, մի հատ անայիդ ստեղ հետաքրիր աստիճան։ Տեսավ։ Սիրելիստական աստիճան է, ոչ վերևը կա, ոչ ներքևը կա, ոչ պատուան կա։ Սենց մեջտեղն է, ես երևի գիմնաստիկաբան անելու համար եմ, այնտեղ վերևը սարկել են, կողքից շարունակել են։ Դե կողքից այստեղ բոլորը սարկած է, տես այդ բակի բոլոր բալկոնները առաջ էր բերած։ Դե բա էլ ինչ երևանյան բակ, որ բոլորը չփակեն։ Բայց սրա խոժակները լավն են այս բակ։ Առաջ չբերեն։ Կոչեցյալի։ Այս որ սարկել է, սենց լավն են։ Բակի կեսը վերցրել է։ Բայց ընդեղ էն մի հարևաննա, էր զաբոր աստեղ նայի իրանց մեջ, հին կողմը մեկն է, այս կողմը մյուսն է, բոլորը մի հոգի չի։ Ես զաբոր չեմ տեսնում, բոյս չի հասնում։ Հա, բատնում ես, հեն էլ Սուրբ Խաչի խաչը, այն շենքը պաստորին Տիգրանյան ու Շախսուվարան փողոցների մեջտեղն է, որ կառուցվում է։ Ուստեղից դուրս գանք կողքի բակը։ Ես որ բակերի հավես ունես, հա՞։ Հա, ես արդեն ավելի լուրջ բակը, երկու վիշտկա ունեմ։ Ինչ է ձակիր ծառը, լնա ես, բարդին։ Նայ, ճուղերը ասենց։ Հա, այս ուրիշ ծառը իրան կպել, հա, ոնց որ։ Չգիտեմ, չեմ հասկանում։ Ուրիշ հանա այդ ոնց որ։ Այս ներքևը, բա վերևը։ Վերևը արդեն այն մասերից սկսած ճյուղավորվում արդեն։ Վարդի է սկսում դուրս գալ, այնտեղից մոտավորապես սահմանը։ Այդ ճիշտը մի քիչ հեռվից է պետք նայել երևի։ Այսօր դվրոշ չկա, չէ՞։ Չէ, վրոդի։ Ուրեմն, տեղի ժողովրդից տեղեկացվեցինք, որ մոտավորապես 50 թվին է այս շենքերը կառուցվել, կարող է նույնիսկ ասենք 47, բայց հետաքրքիր է, պետությունն է կառուցել, թե իրանք են միացել հետ, այդ կիմանան տղեկը։ Ինչը, շենքերը։ Հա, ես մեկն էլ բնակիչների իրանք են դրել, սենց, պուլպուլակ։ Մի խոսքով էստները չէ, ես մտածի կարողա կոոպերացիվ միացել են, մի քանի մարդիկ կառուցել են վախտին, ասեցին չէ, պետական շենքեր են եղելս, ծածրարկ շենքերը։ Սենց Շախսուվարան, ես այս կողմն էլ եղել, մի խոսքով սենց իրա համար… Շախսուվարանն էլ պարզեցինք հեղելա։ Հա, Շախսուվարանն էլ ասեցին հեղափոխական է եղել, ինչ-որ… Ու, ես ու շենքեր են աստեղ կառուցում։ Հա, տենում ես, կոմունիստները ինչքան նուրբ էին վերաբերվում, սենց ծածր շենքեր, հիմա սենց միանգամից… Դա,
Ես սրանց բետոն խառնողները որտեղ են կանգնում տնաս։ Խառնողները, թելեցնողները։ Չէ, դե մեքենան գալիս է։ Խառնած է արդեն մեջ։ Չէ, անընդհատ պատտվում է, ոնց է խառնած, ընթացքում խառնում է։ Դե կանգնի ասում է քարանում է մեջը։ Ճիշտ է ասում։ Այսինքն նայեք, մի շենքը մի քիչ առաջ է դրած, մյուսը մի քիչ հետ, որ սենց բակեր ստացվեն։ Այս բակերը երևի վախտին մտածում էին կանաչապատ, այգի, բայց սենց արդեն ասֆալտին էլ են գոյ։ Բայց ասֆալտին էլ են ուրախ, մենք էլ ունենայինք սենց ասֆալտ։ Գոնե հարթ է, կարաս քայլես նորմալ։ Այս էլ տեղի Սապոժնիկը հեռախոսն է գրել, որ պետք է լինի զանգ տան։ Այս լավ հանգիստ փողոց է։ Հա՞։ Դուրս եկավ։ Ինչ է։ Հանգիստ փողոց է, էլի։ Հա, հանգիստ փողոց է։ Եկեք շենքերը։ Ես ամենասկզբից էի ուզում ասի, այն էլ այդ Մամիկոնյանցով մի հատ սամասվալ անցավ, դղրդոցով ձենս կտրեցի։ Սամասվալից։ Այս էլ մի հատ ռեմոնտ անեին, չէ՞։ Ֆասադը գեղեցիկ է։ Այս խողովակները իհարկե Երևանում մեկ սպանում են։ Ոչ մի բան չես կարող նորմալ ընկալես։ Ազիվ ռուսներին բերել էին մակ։ Միանգամից այս գազի խողովակների հարցնը դնեին էլի։ Ես մեկը կտրել եմ, հա։ Ուֆ դներ այ արմեն։ Մակին շատ պետք է Հայաստանի խողովակ։ Ավինյանը մասնակցել ասեր Գասպրոմը սախ Երևանը խողովակներ ա դրել։ Կասկածվեն, որ ականներ են։ Բայց ինտակիր փողոց է, չէ՞ ես դները փոքր ասենց ծածը։ Նկատում ես, չէ՞, բոլորը իրար նման են։ Այդ կլոր պատուհաններով տես բաժեսն։ Այդ մուտքն է լավ է, սոնատ առաջանում։ Նայ էլի սենց կլոր մուտքա ներքևը։ Մի խոսքովնաց սերով սարքել են էլի ժամանակին իսկական ճարտարապետները։ Իսկ ես նորերը այդպես խցկել են ընդեղ, այդ ոնց կարա հաճելի բանը լինի, ընդեղ չեն պատկերացնում։ Այսօր իհարկե ընդեղ չեն գնա պարզելու համար այդ շինարարության մեջ։ Դե լավ, շախսու վարյան, այս չլավն այս թարմոն հլնայան հետ։ Շախսու վարյանը շատ թե քիչ ծանոթացանք։ Գնանք հետ, թե մինչև Կոմիտաս ես ուզում։ Չեմ անում, գնանք հետ երևի։ Ես էլ են Բաղնիկի տեղի շենքն է, չէ ես բարձրահարկը, թե ես սխալվում եմ։ Այդ դժվարանում եմ ստեղից ասեմ, այդ Կոմիտաս, որ դու զգամ, հլը շատ թե քիչ։ Անգեղ կարելի է հասկանալ, արին հովը գնանք էլի։ Գնանք են հով մայթը։ Հա, հա, այդ շենքն է։ Ես է, ես էլ։ Օրինակ մի մարդ, որ ստեղ ապրել է, հա, ու մի 10 տարի բացակայել է Շախսուզարյան փողոց, մեկ էլ գատուն, էլ պատկերացրու երեկոյան կողմը գա, մեկ էլ սոս մի հատ սոս կալի բան, այդ ինչ կմտածի, այդ քեշ մարդը ես ինչ են արել, ինչ պատեն դերը, ահա որ… Ապրելու երկիր, 13 համար։ Ստեղ էլ տոնում ես արջով, ինչ լավ կանաչապատել են։ Ես ապրելու երկրի շնորքն է։ Այսինքն սրանց, որ ընտրեին, լավ կանաչապատ են քաղաքը, հա՞, աստորեն։
Փարքա ապրելու երկրի շտամբը։ Այո, չեմ էլ հիշում ինչքան են հավաքի, ինչա։ Ինչո՞ւ ոնց է, բայց կարելի դիտերը կարար իսկական խոտ լիներ։ Վրաս վրաս երևի։ Լավ տեսք են տվել, հա։ Պաստորին Շախսուարյան փողոցը, եթե հանկարծ ուզենան հեղափոխականի անունը փոխեն, կարան դնեն խաղողների փողոց։ Գնացինք անայդ, կենտրոնում գործեր ունենք, շարժվենք դեպի կենտրոն հայր, այսինքն էլ մի հատ մեր մեքենային հասնենք։ Հա, այս է, այն այն անայդ, այս նույն բույսն էր բարդիի վրա։ Դե պլուշ ասա, պլուշ չի պլուշը։ Ես մի տեղ մի անգամ նկարեցի մանրամասն, որոշեցինք Սալվին օգնեց, իմացանք ինչա, բայց կարծեմ գրեց, որ պլուշը Սալվին։ Իհարկե մոռացել եմ։ Իսկ ես միշտ Օգենրի այդ последний լիստն եմ հիշում, որ այդ պլուշ էր։ Հա։ Հա։ Ծառը պլուշ էր այդ, որի տերևները։ Չէ, по-моему, պատին էր, չէ, սենց գալիս։ Այդ չեմ իշում։ Այդ կարող է ես էլ արդեն իշում եմ մի հատ տերևի հետ էր հույսը դրել։ Այդ տերևը նկարած էր պատին, այդ հաստատ։ Բա ծառին ոնց նկարես տերև։ Իսկ այն աղջկեքը հարևանուհիները սարքել էին մի հատ տերև, տարեկպցրել էին ծառին։ Ու այդ մարդը անընդհատ լավ էսօր իրիկունը տենց չի սխոսում, լրիվ խառնվել ա սաղքի շողությունը։ Կգնանք կնայենք, դու կել կարակ նայենք։ Ես չեմ հիշում, բայց դու առավել ևս չես հիշում ոչ։ Ոչվում ա պասլետնի լիստ։ Վերջի տերև։ Այո, վերջի տերևը։ Ու Հենրի հայրն չէ, ըստ երևույթին։ Եվեջալը Շախսուարյան ոնց է, որ ես լավ հիշում եմ այդ ազգանունը միշտ։ Մենք երկրորդ հարկում հարևան ունեինք Շախսուարյան։ Այո։ Անունը ոնց է։ Այ իր անունը չեմ հիշում անայդ, բայց տղաների անունը հիշում եմ։ Իմ հասակակիցը Սուրենն էր, մի քիչ փոքրը, երևի քրոջս հասակակիցը Կարենը։ Այդ որ ձեր վերևն էին ապրում, ձեր են բալկոնի։ Դու եկել ես, իրանք չէին ապրում արդեն։ Որտեղ վերևը մի հատ Սուրեն կար, ես հիշում եմ մայրիկի հետ։ Չէ, չէ, այն ուրիշ էր, չէ, չէ։ Դու իրանք չես տեսել, իրանք շուտ են գնացել։ Կարենին մի անգամ տեսա, կադաստրում էր աշխատում, բայց Սուրիկին շուտ վանես չեմ տեսել։ Ել Զոննայովին էլ հանդիպեցինք, նենց որ կարանք համարենք, որ սիրուն ամարոտը շատ ուղղուցի հետ լավ ծանոթացանք։ Պիսո առան Զոննայովի են չէ, էլի չէ, ուղղուց նկարելու սխալը։ Հետաքրքիր է, մեր միջով ինչ-որ հեռու է նայում, ինչ-որ բան անդեղ տեսել։ Հեռատեսը էլի։ Եմ մի հատ էլ մեքենայով անցածի կրկնություն ունենք Շախսուարյան փողոցով, Խաղողի փողոցով։ Համաչափ փողոցը էլի չէ՞։ Բողոցի նորենությունը, շենքերի բարձրությունը։ Ահ, ես լույսը հասցնեմ, եմ մտնենք Կոմիտոս։ Այն ճիշտ է ասում, ես բաղնիքի տեղն։ Հա, բաղնիքներ։ Այ հիմա Տիգրանյանը հետ ախաչ մեր ուղղ։ Իսկ ես ով ասեմ, ձեր անկյունները սիրում գեղեցկացրել։ Շատ գիտեմ, դու ասում իրանք են կանաչապատում, ովքեր ապրում, ըտեղ են գտնվում, բայց ընդեղ տես… Ժաբուրով փակ էր, սա ժաբուրով չի, պարզակ քաղաքապետարան հասարել։
կամ համայն կապետը։ Այդ վերջը, այդ ավելի պոչերը վերացան, չէ կաղաքում, այդ ծաղիկները ավելի պոչին նման։ Հա, հա, այդ շուր անհաջող պոչ։ Անհաջող էր, այո, բայց մեկը հարստացել, հա, իրա հաշվում։ Հա, երկը։ Ես ես այն էլ տենց արեցին, չէ մի մոմենտ, վերեցին ինչ-որ մի հատ անկապ տեխնոլոգիայով սաղ հատակը այդ ձևի արեցին, լավ էլ թանկ էր, քառակուսի մետրը $20, այն վաղ դու գիտես ինչ փող էր, հետո սաղ քանդվեց, նոր այդ Սամվել Կարապետյան, այո, վերեց այդ գրանիտը շարեց։ Ես չի շարժում ընտեղից, է դա ինձ արմացում։ Ես աչի վրայի բան, է։ Հա։ Հա, աչուր։ Ինչ-որ ֆինանսավոր ունեն սխալ հաշվում, թե ինչ են անում բարշի։ Չնայած դա, եթե առևտրի կենտրոն ինչ-որ անհատներ են, չէ, ըստորեն։ Եթե այգի ուրիշ բան, բայց այդտեղ ոնց որ թե այգի չունենք։ Այսուր հասանք Գրիբայեդով։ Հասանք Յուլբենկյանի հետ Խաչմերուկին, այո։ Այն այգին հլը բանը, հա, Փարիսպե դրած է հնաշին։ Կարայինք սենց գնայինք պտտվինք, տեսնայինք, չէ։ Արժի։ Եսու։ Սենց բանք չերևում, չէ։ Դե պտտվեն, որ մտքովը տանցել է, բայց կենտրոն ենք ուշնում։ Դե քիրա, կանդելու շուտ են կանդելու, սարքելու է։ Այո։ Տարիներ է տեղում։ Լրիվ նույն է, ինչ-որ մի քանի ամիս առաջ։ Այո։ Ինչ, պտտվեցինք, ինչ ենք նայլ ես, զավորը, այս մարդին ճանապարհ ընկանեցեք։ Հա, զուգարանը մնացել է, ոչինչ։ Երևի բանվորության համար։ Այստեղ ժամորը բաց է, լու։ Վես ինչ ես։ Ուրդկայա մնացել։ Այդերը մեկին այն ժղայն ասում ենք արդեն են, շուխաներն էլ են լրիվ վերացրել։ Մնաս։ Այդ տեսել էինք արդեն։ Եա։ Պտտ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 
Դեկնեմ քոչարում դեպի ռազվարոտ տանք է, միտեղից հաստատ կլինի ռազվարոտ։ Էս Հակոբյան փողոցը։ Հակոբյան։ Կարամասով նույնիսկ։ Ոչ ստին չխոյ տորոք միջոց, չոնց բուդիչն փողոցը։ Զախի վրա սախ բուդկեքեն։ Ուսախ փագեն, չէ, ուսախ փագեն է, արդեն չեն աշխատում համարը։ Ես պետք է միակ բանով գալ մաքրել սախ, ահա, հիմա պետի գնանք Կիևան, համար դու զոս, զոս։ Դե, չէ։ Սենց վերև չենք կարող։ Ես էլ, չէ, նշան էր միայն աչ, միայն Կիևան, ստեղ էլ արևը լավը չի։ Աստեղ շրջադարձ կա լավ է։ Գայա կողմ։ Ինչև Օրբելի։ Գայն ինչ, երբ չէ ախնող տեղական, գնա շրջադարձին հանգարում է։ Կիևանով գնացինք հետ։ Մեն ամյատել ընդեղ է բարձրալ տերերում, հա։ Կարող է այդ նույններ այդ Շախսուվարյանի։ Այսքան շենքեր հիմա։ Ինչ կարող է նույնը լինի, ես մյուս արդեն մայթը անցնում ես մյուս կողմն է։ Շատ բարդ է լավ։ Կարող են Գյուլբեկյան, չեմ հասկանում արդեն այնքան։ Ա, ես Գյուլբեկյանի վրա են բարձր երկու հատ շենք որ կառուցում է, դրանք են։ Բայց մեկն է երևի։ Հա, ճիշտ է, ճիշտ է, այն մեկը մի քիչ ցածր է, նորերը բաց։
Ասել Վահրամյան։ Սասով իրա։ Ասանք Հրոշյանի հետ խաչմերուկ։ Սիրահարների այգի։ Եվերջան բողոցի այդ խաչմերուկ, այսինքն Ձախից Սիլվա Կապուտիկյան, աջից Դեմերջան, ես ազգային ժողովը ցուցարարներ միխտ, տեսակ դատարկ էր, չէ, Բաղրամյանը։ Դես ու շապատորը։ Ասենք դասեր բանուշ նրանց չկա։ Մոսկովյանը կտրեցինք, ու մոտենում ենք Ֆրանսիայի հրապարակին։ Կամանց ես խոսում, լավ լսվում է։ Չգիտեմ, մտածում էի դրա համար, չգիտեմ, Մաշտոցով արժի գնալ, այսօր շաբաթը, սաղ ազատ են, կարող փողոց, փակ փողոցների մեջ են գնենք, արի ուղիղ գնանք, Նավսյակի, ոտքովը հեշտ է։ Ուսուրտը գնում են մեր բանը, տրանսպորտը բան տես։ Գնում են։ Ինչ-որ դատարկա, չէ, Վերնիսաժը։ Բապշես մայքն էլ շատ դատարկ, ինչ հա կատարվում, Սարյանին եմ ուզում ցույց տամ։ Ժողովրդը քիչ է այսօր, դերսում։ Չէ, բաց էր, լրիվ բաց էր, ինչ է վերջ։ Ուրեմն կամ չեն հավաքվում, կամ հրապարակում են երևի հավաքվում։ Հելա, սենց Սայատնովայով գնանք, լտենենք, որ դեղտեղ կտան, կկանգնենք։ Ես կանգնելու ենք աշտրավերը գալի, կանգնելու հանարը։ Հրիտը ճիշտա, բողոքարկումա մի հատը դատարանով շահեց։ Որնակ հիմա չէ, ստեղ կանգարը, ստեղ պարզը, որ չի կարելի։ Այլ անցումա, հա, կանգնեմ։ Մի խոսքով Սայատնովա փողոց ու պիս վախեցած վարորդ։ Դու ես? Դեն դեգուստոյի մոտ նենց մի հատ տեղ էի կանգրել, որ վաբշե ոչ մեկին չէի խանգարում, էլի եկելա։ Շահի Մարգարիտան։ Միլանից մեկ էլ գրեց, ձետ հանգարս չմուծես, գալու եմ բողոքարկեմ։ Եղանակը այդքան հաջող չէր, այդ կոմո գնացին։ Հա, կոմոն իհարկե ափսոս է շատ, որտեղ շատ գեղեցիկ տեղը։ Ուխ, անձրևը էն էլ Օսմանեց ուժը։ Բայց Միլանում շատ լավ էին, մանեկը ես նայեցի։ Դուրս եկավ, անցան։ Հիսերում ստեղ բան չեն ասի, որ կանգնեմ, բայց ինչ տեղը քիչ է, չկպավ, տեղը քիչ էր։ Լավ, արի գիտես ինչ անենք, սենց Աբովյանը վիճնենք, մինչև փակ փողոց հանդիպենք, ռուսական թատրում։ Եթե չհանդիպենք։ Ինչ լավ նայես ու շատ երվանը, սովորաբար ես նկատել եմ, շաբաթ կիրակի է, որ երկու է շարքով այդ աշխատում։ Շատ ու շատ իր ես անայդ։ Ասանք Պուշկին։ Ինչ մոտ է ես բասերը, այսքան հովա, որ… Երեկ օրինակ Պուշկինից հետո փագ էր։
այստեղ անցում չին, այսօր պարտավոր չեմ զիջել։ Ես ինչտեղ կանգնեց անայի տես։ Դե անցի։ Ընտիր տեղը։ Բա ինչ ես նայ։ Այնտեղ ինչ որ բղավոցներ արդեն գալիս են։ Այդ լավ է, որ գալիս են։ Չգիտեմ։ Եվ ոչ չգտնենք մի հատ Արամի վրա թեքվենք կարող են մեր ծանոթը։ Այս են, դրոշերով։ Դրոշերով։ Մի տաս հոգի։ Ես է լավ տեղը։ Լավ տեղը։ Մինչև մենք կանգնեցինք, մի խումբ երիտասարդներ անցան, կոչ էին անում դասադուլ անել բոլորին, չեստեղ չեն գտել ոչ մի բան անել։ Կապիկա, լավ գլխին խփում էր այն մարդը։ Ես ինչ որ ձևի համար մի հատ բացում են, մի քիչ աղմուկ են հանում։ Բացեցին մի քիչ, հետո կբացվի լրիվ։ Էդ ինձ տենց գիտես երբ են ասը։ 20 տարի առաջ մեզ կանչեցին, որ գործեր էր սպասվում, պետք է անենք, պատրաստ եղեք, գործիքներ առեք, եսիմ ինչ արեք, եղբայրն էր։ Ու դրանով վերջացավ, հա։ Հա։ Այտենց խորը կանգ առավ։ Ստեղպես ինչքում տեղ կա։ Կանգնելու, հա, ես էլ մեր ծանոթն է ստեղ։ Դե շապատորա, բանկը չի աշխատում, հա, էլը։ Ոչինչ, մեր տեղը լավն էր։ Կարմիրա, որ մեքենա չկա, կանգնեմ, ի՞նչ անեմ անել։ Նայեցի, տեսա Աբովյանի վրա էլ ոչ մի հատ մեքենա չկա, որ ուզենա թեքվի, գնացի։ Որ բոլորը այդպես մտածեն։ Չէ, բոլորը պետք չի տենց մտածեն։ Խոշոր մասշտաբի։ Հա։ Բայց նկատել ես ինչ շենքի այս կողը, այս ինչ բունի կարա։ Հետ որտև ընդեղ։ Գալիրեյան, ա։ Այո, Գալիրեյայի մասն ա ոնց որ սկսվում, դրա համար այդ գույնը։ Բայն երիտասարդները ուր գնացին, ներքև էին իջնում, մենք էլ ընկանք իրանց խելքին, այն որ ասում էին դասադուլ արեք։ Մենք երևի արդեն Շահումյանի հրապարակ են հասել։ Բայց թվաց իրանց արդեն այդ խոսքը չգիտեմ ինչ ասեմ, տիզակետ, հա։ Իզակետը ինչ թվաց հրապարակն է։ Ինչ լավ կամի փչեց։ Այո։ Դեկա։ Հրապարակս պետի ասեր։ Մեր հրապարակ։ Հա։ Ես էլ ջրի խանութն եմ նախկին։ Հա։ Գրչի Ռինգարյանը գրել էր։ Այստեղ ջրի խանութ էր, այստեղ արջ էր։ Այդ բոլորը մենք ասել ենք, ուղղակի դուք ուշ եք գրանցվել, դրա համար չեք տեսել։ Հա, դա ինչ պետք է անընդհատ ասել։
Դե ինչքան ասեմ ու բան։ Մարմարով սախ։ Ջուր էր հոսում, ջրի մեջ ջերմուկի շշեր էին, որ սառը մնային։ Ես ինչ խապեցին, մեզ բերեցին հրապարակ։ Բայց նստարանները սխալել են, արդեն։ Ոնց ես այս մարդը նստել է։ Բա բոլորը։ Ա, ճիշտ է։ Ախեն հանե։ Ես խաշմերուկ նոր ասի ինչ անես։ Ա, երևի նստարանները սխալվում է քաղաքում։ Երևի տարել են այնտեղ ավովան է հագի ասենք, հա։ Հետո էլ։ Բա հետո։ Բա հետո։ Հետել ես շիշտ ասին։ Մարդիկ նստում էին հովի մեջ, հանգստանում էին, ես ինչ նմանա։ Հա դե հեն անդեղել էին, չէ հանե, այն որ հիշեցին։ Անդեղել չէ հանեցին բոլորը։ Հա այն անգամ մենք անցնում էինք, սաղ քարերի վրա էին նստում։ Հա հլը ես էլ ասեցի, դառանք նորմալ եվրոպական քաղաք։ Այսինց նստեն։ Այսինց, հա։ Աստիճաններին։ Այդ հրոմում չէ շում սաղորը աստիճաններին նստած էինք։ Մենակ են մեր փողոցի վրա էր, ոնց էր կոչվում, այդտեղ նստարանք էր։ Նացիոնալ է։ Նացիոնալ է, հա։ Հա, մենակ էր փողոցի վրա էր։ Չէ, մեկ էր դեպի Վատիկան, այդտեղ էր գայի քարի նստարաններ։ Այն լայն պրոսպեկտը, ոնց էր կոչվում, չեմ կարայարկել մայն։ Կոնֆիսկադոր էր, ինչ էր նշեր։ Ոշմ այդտեղ էլ գայի նստարաններ։ Մեկ է տերմինի մոտ կային նստարաններ, ավտոբուսների, կանգառների, ինչես, շարքերով նստարաններ։ Անհետ, քեզ մի րոպե չեմ հետևում, մեկ էլ կամ Հռոմ ես գնում, կամ Փարիզ ես մտնում, Լոնդոն ես թռնում։ Խոսում ենք, թեման բացվում, խոսում ենք։ Արի, Երևանը մնանք, հա։ Չէ, լավ գնանք, հետաքրքիր է մեկ-մեկ։ Որ չկա նստարան։ Լավ էր այստեղ նստել։ Բայց ես չեմ հասկանում, այս քանակի նստարան ինչ են արել։ Հեսա մի րոպե մի հատ կամերան վերցնեմ, հա։ Անայտին ուղարկեցինք նստարանին նստի, դեղ էր բացվեն հեռու նստարանը։ Այս մի հատ անցնեն ճիշտ ամ ինչի մասին էր խոսքը։ Այս բոլոր լույսերը տենում եք, դրանց տակը ամբողջ երկանքով նստարաններ էին։ Հետո Անայտը հիշացրեց, ապսես գնաց, որ այս կողմն էլ էր լրիվ նստարաններ, ես այս կողմը չեմ հիշում ճիշտ ասած, բայց ստույգ այս մի կողմն եմ ես հիշում։ Լավ, հիմա ասեմ ինչի Անայտը գնաց, որտև իջան քաղաքին ներքև, պարզվեց միկրոֆոնը չէի միացրել, ու արդեն հոգնեց գնաց, ես ուղղակի իմ երկու բան ինչ-որ ասել էինք նորից նկարեմ ցույց տամ, ու այսօր կավարտենք, մենք հասանք մինչև Մարիոտ։ Չգիտեմ, եթե հարմար էլ իմ երկու կադր կգցեմ ուղակի առանց ձայնի։ Այս Ֆիրդուսնոցի կառուցվող շենքն է։ Այս մասը արդեն է Սպիտակ շենքը ագին փչացրեց, որտև իրականում այսպես ցածր շենք էր տակի սև շենքը։ Հիշում եք մեր առաջի կառավարության շենքներ Հայաստանի, հետո ես գլխին ես դրեցին, արդեն տգեղա հրապարակից նայվում, գույնն էլ ինչ-որ անհասկանալի, հիմա էլ ես հետևը, եթե մի 30 հարգանոց բան տնգեն, ես մենք նշեցինք, որ այս կողմերից, որ նայում ես, հրապարակը դեռ սիրուն է։ Են Տիգրան Մեծի կողմից, Նալբանդյանի կողմից Ահագին տգեղը արդեն հետևից ինչ-որ շինություններ է ներևում։ Ես է կարան այդ։
Հա, դեղ չկար նստելու։ Դա այն մարդը մենակ չէր։ Ոչ, կողքը երեք հոգի նստել էին։ Այո։ Դելա բարձանանք։ Դե ոչինչ, օգնել ես արդեն, արի այսօրվանը թող կարճլնի, ես հիմա ավարտենք։ Հա, ավարտենք։ Հա, բայց չանենք։ Հնորի չեն գնալու։ Արմենիայի մոտ։ Բայց ստեղ նստարանները, որ վերացրեցին, այդ վաղթելը ոչ մի ցույց, ինչ-որ բան չկար։ Մեծ որ սա… Չէ, սա կապչումի երևի, հա, կապետարանի որոշումն է, բայց պատճառը… Բայց այս մասերը ինչ-որ արդեն ինձ թվում է այս հավաքների հետ կապված է։ Կարելի է Google-ում նայել, տուն հասնենք կնայեմ մի հատ։ Ինչ է։ Ինչու են հեռացրել նստարանները հրապարակից։ Հարցը տամ, տեսնենք ինչ է պատասխան։ Google-ն էլ բանը գործ ունի։ Ինչ-որ գերագնահատում ես Google-ը։ Ես իմ տեսնենք։ Գիտես, որ էլի COVID-ը գլուխը բարձացրել։ Երեկ ես կարդացի Բուլղարիայում շատ-շատ դեպքեր կան ու հատկապես այդ Բուրգաս մասում, Բուրգասի։ Դե ուրեմն ռուբլի հետ է պետք կապնվել, որ իմանան։ Հա, վակցինաներն ինչ-որ ստացել, երեք անգամ պետք է վակցինացիա անցնես, պատվաստում, եթե մինչև այդ չես ստացել։ Երեկ պահեսները ստուգում է եղել, ասել են ահագին վակցինա է մնացել, որոշել են։ Ոսը։ Ես ինչ-որ առանձին մաս են ստեղ սարքե, հա։ Թումանյանի շաուրմա են սարքե։ Հա, Թումանյանի շաուրմա, հա։ Ես վարձակալել, հա։ Ես Սրատիրոջ մոտից, որտեղ սա իրա սեփականն է, եթե չի վաճառը։ Արմիրոպես բռնի էլի։ Հեսա մի վարկան ստենը ստեն կարի։ Նա այս սրճարաններին պաստորեն ձեռը տալի, որ վերացրել են։ Հեսա նստեցինք, հեսա մի բաներ կխմենք, ողջույն։ Հեսեք ինչ պատրում է արեցին։ Այդ միլքշեյքն ենք։ Վեսենց նստենք, հայերն էլ անցնեն նայենք, էլի։ Նստարան չկա, ինչ անենք։ Հանայդ, քանի որ ոչ ստանդար բան պատվիրեցինք, իրանք չունեին, աչկիս հետ ահագին երկար կլնի, ես մի հատ արագ գնամ հին երևանցի պրոյեկտը նայեմ, մի բան փոխվելա թե չէ գամ, հա, նստի դու։ Գնանք ինչև Խաչմերուկ, Արամի փողոցի հետ։ Արամի փողոց։ Ես աջ կողմից դե Ձեցկի Միռնը։ Նանք նա տենանք։ Ես մեքենայից տեսա այնտեղ վերևը ծաղկանոցներ էին ինչ-որ։ Հետաքրիր այս շենքի ճակատագիրը ինչ է լինելու։ Հիշում եք, այս շենքում էր Արամ Մանուկյանը մահացել։ Հա, երևի են մի կամերան, հա, պտի բերի։ Դե լավ, այսենց է։ Աշկիս այս ֆասադն էլ է արդեն պատրաստ։
Ես շենքը 3 հարկ, ինչքան գիտեմ, կայանատեղեր ունի տակը, որտեղ դես փողոցը նեղա շատ, ստեղ իհարկե ոչ մեկը չի թողի, որ փողոց մնա, կբերեն շենքերը կշարեն, ասենց մի խոսքով, հաշվենք, որ սա էլ տեսանք. Պարիսվը ճիշտ ասած, երևի դերել են հարմար արդեն իրանց, որ չեն հանում, որ մարդկանց հարմար չի երևի այդքան կարևոր չի. Գնացի, միլքշեյքի խելքին ընգա, բայց իմ սուրճը շուտ կլնի, չէ, սուրճը դժվար չի, չկա միք միլքշեյքը թելը, աջեն, բաները բացվել այդ կոմենտները, կոմենտները կան, բայց քիչ են, երեկվա կոմենտները ում սուրճ չկան. Երեկվանը էլի չկա։ Չէ, չկա։ Սպասի, ես հսը կնայմ։ Չէ, նայեցի հայր, նորմալը, հին երևանցիների կոմենտերի ինչքան գրել եք, բոլորը կա։ Մենց որ ոնց որ թե անցավ էդ YouTube-ի կրիզիսը։ Տեսար ինչ լուրջ տեղ անայդ։ Մենյում չկար, երիտասարդը ասեց, ես կսարքեմ։ Անհայտն էլ ասեց, որ համեղա, իմ խելամ սուրշն է ցուստամ, որ քեզ անձեռնոցիկ տամ։ Սեղանի վրա չկա անձեռնոցիկ։ Չէ, չկա։ Լավ։ Նայդ, բայց հատապտուղներ չկային։ Վրեն դրած այո, չկար, բայց ինքը լրիվ հատապտուղային է։ Հա։ Համեղ է, պտվաշ էր, են քաղցել, լավ է, սիրով բան չկա։ Ու իմ ինչալուց առաջ կոկտեյլ է Երևանում։ Այո, ճիշտ ես, սա հենց անունն էլ բան էր, կոկտեյլն է, հա, դե ես պատմել եմ, շատ ենք մենք խոսացել, այո, ես, պապաս, ուրեխորս տղան, վեկացանք, երեք հոգով եկանք, ես ձողիկներն էլ էր նորություն, չկար եմ վաղթ, առաջի անգամ ես ստեղ եմ ձողիկ տեսել, մենք Մոսկվայից եք, հա, Մոսկվայում դե շատ էր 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 էր։ Դե դու կյանք տեսաց աղջիկ էր։ Գնացել ենք դաշնամուր բերելու։ Մամայիս քույրը հորեղ բուր աղջիկը գրվել էր, ստացան էր դաշնամուր ընդեղ, Կրասնի ակցիաբր, ու հետո գնացել ենք բերել։ Բավոնց բարձացրեցիք ձեր հինգերոր չորոր կարգ։ Ոչ մի բան չի տպավորվե, գիտես իմոնք էտ դաշնամուրի էտ կապված։ Երջանիկ մանկությունը, ոչ մի տենց բանի էտ կապ չունես։ Ինձ իմիջալեց Աշոտն էր պատում, որ Թիֆլիսում մի հատ մարդ կար, որ ինքը մենակ դաշնամուրը ինչ-որ հատուկ ձևի կապում էր ուսին, ու տանում էր ուր ուզես, բարձասնում էր, որ հարգ ուզես, այդ միակ մարդն էր զաղ Թիֆլիսում, ինձ թվում է Թիֆլիսի զեցիները կիմանան, հա, այդ հայտնի մարդ էր, միակը, են նացածն էր, որ գալիս էին, մի 3-4-5 հոգով էին էլի այդ գործանում, իսկ ինքը մենակ, ուսերին կարել ասել Նասիր Միլքշեյքը 1800 է, բայց իրանք մարոժն են ավելացրել, որտև մենյում չկա, 300 դրամ մարոժին են ավելացրել, 500 իմ սուրջներ, մի խոսքով ընդհանուր իրան ստոկոսով 29-ը, ոչմ, 3200 դրամ, թանգա, բայց լավ էր, սուրջն էլ իմիջալոց սեր չկար, հա, բայց համը լավն էր, մի խոսքով բարմենը ընտիր էր,
իսկական պրոֆեսիոնալ էր։ Այսօր ճիշտ էի փողոցում այդ տղան էր, էլի։ Գոհենք։ Ասում են թանգի ծեժանը չկա։ Հետաքրքիր է, բայց գիտես անել, էս հատվածը, չէ՞։ Թվում է, թե ինչքան ինձ հարազատ է, չէ՞։ Սաղ մանկությունս վանս գալիս էի, ստեղ էի գալի, էլ գաստրանոմ, էլ ձեզ կիմիր, բայց հիմա անցնելուց ոչ մի հարազատ բան չեմ զգում, ինչ-որ ուժեղ փոխվել է, էլի։ Դե ասեմ քեզ ավելին, նույնիսկ ասեմ, որ դու ձեր բակը արդեն հարազատ չես զգում։ Դե մեր բակից բան չէ, ասենք ստեղ էլ, էլի, բան չի մնացը։ Այո, իսկ կարող է ես եմ փոխվել շատ, հայր ջան, լավ մնակ, ասա։ Չէ, փոխվել է, տեղերն է փոխվել, ամեն ինչ փոխվել է։ Շատ ուժեղ է փոխվել, անմոռանալի, անհիշելի ընդհակառակ։ Անհիշելի։ Հա, այս աղջիկը մրսում է, հա, դուքերը։ Սերևություն։ Հելավ։ Դե նորից եվս տեսություն ձեզ, ու էլի նորից։ Հա, բայ, ընդեղ հրաժեշտ էինք տվել արդեն, մորացել էի, հա։ Դե ոչ ինչ, խաղաղություն և խաղաղություն։ Հա, ես եմ։ Եվ առողջություն, մենք մեր մերինան բաց թողեցին։ Կամերան բարձացրեցի վերև, ասեցի, այսենց Աբուլ Ալա Մահարի նման մարդ թռնի, գնա, դու էլ ասեցիր ինչ գեղեցիկ ամպեր են, համեմատություններ արեցիր, լավ, այդքան մասը կմացնեմ, նկարածը մնացել է, այո։ Հեվեր, Չայր ջան, միշտ առողջ և խաղաղ երկինք։